Բարև ձեզ, օրակարգ հարցազրույցի հյուրը Եվրախորհրդի համատեղ ֆիլմարտադրության աջակցման ամենամեծ ֆոնդի Եվրիմաժի նախագահ Կատրին Թրոթմանն է։ Եվրիմաժը 30 տարի առաջ է ստեղծվել, որ ակտիվացնի եվրոպական կինոշուկան։ Իր տարեկան 25 միլիոն բյուջեով ֆինանսավորում է լավագույն կինոգաղափարները, կազմակերպում վարձույթից մինչև ցուցադրություն ու դիստրիբյուցիա։ Դրա համար ֆոնդը տարին 4 գլխավոր ժողով է ունենում, ընտրում իր աջակցման արժանի ֆիլմերը։ 150-րդը մեր երկրում անցկացվեց։ Հայաստանը Եվրիմաժի ընտանիքի անդամ է 2016-ից, որի հաջորդ տարում ֆոնդի նախագահը դարձավ Ֆրանսիայի նախկին մշակույթի նախարար, Ստրասբուրգի նախկին քաղաքապետ Կատրին Թրոթմանը։ Բարև ձեզ, տիկին Թրոթման, բարի գալուստ Հայաստան, առաջին անգամ եք այստեղ, ինչպիսի տպավորություններ ունեք։ Շատ ուրախ եմ, որ եկել եմ Հայաստան մասնակցելու Եվրիմաժի կոմիտեի 150-րդ նիստին հենց այս տարի, երբ տեղի է ունենալու ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը։ Մեր կոմիտեի նիստը անցկացվում է մի երկրում, որն ընդամենը 2 տարի առաջ է մեզ միացել, բայց արդեն շատ ակտիվ է մեր աշխատանքներում։ Գիտեք, որ Հայաստանում մի ամբողջ ամիս նվիրում են կանանց, մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը, ամեն օր նրանց շնորհավորում են ու նվերներ տալիս։ Ահա, այս ծաղիկները ձեզ համար են։ Շատ շնորհակալ եմ, գեղեցիկ են։ Donc je sais que la question de l'égalité Գիտեմ, որ կանանց եւ տղամարդկանց հավասարության հարցը Եվրիմաժի ռազմավարության մեջ է մտնում։ Իսկապես կարծում եք, որ նմանատիպ խնդիր կա կինեմատոգրաֆում։ Գուցե տղամարդիկ ավելի տաղանդավոր են այս ոլորտում, քան կանայք։ Non, je ne crois pas qu'on puisse dire cela parce que Ոչ, չեմ կարծում, որ այդպես է։ Եվրոպայի կինոբուհերում աղջիկների ու տղաների թիվը մոտավորապես հավասար է, բայց հետո կանայք հետ են մնում։ Առաջին խնդիրը ռեժիսորական աշխատանքի հասանելիությունն է։ Հետո տեսնում ենք, որ կանայք ավելի շատ գործում են դոկումենտալ կինոյի ժանրում, քան ֆանտաստիկ, որովհետև ի տարբերություն տղամարդկանց նրանք 30%-ով քիչ բյուջե են ունենում, որը հսկայական տարբերություն է։ Եվրիմաժն աջակցում է կանանց նկարելու առաջին ֆիլմը, նաև հայտեր ընտրելիս մենք նախապատվությունը տալիս ենք կանանց։ Քիչ-քիչ մենք հնարավորություն ենք տալիս նրանց աճելու ու կանայք աստիճանաբար ավելի են հակվում դեպի Եվրիմաժը։ Օրինակ, մենք գործակցում ենք Վենետիկի կինոփառատոնի հետ, որը ստեղծել է կանանց համար վերապատրաստման դասընթաց, որպեսզի հավասար հնարավորություններով գործեն ֆանտաստիկ ֆիլմարտադրության ոլորտում։ Կա նաև Օդենտիա մրցանակ, այո։ Oui, tout à fait, tout à fait. Donc c'est un travail de longue haleine. Այո, այդպես է։ Կինոյում սերերի հավասարությանը հասնելը երկարատև աշխատանք է։ Կինոն պետք է ցույց տա հասարակական կյանքի իրողությունը։ Եվրոպայում մենք փորձ ունենք, որ կարող ենք միասին ապրել, աշխատել համատեղ արտադրության շնորհիվ, բայց դա պետք է ցույց տանք նաև կանանց ու տղամարդկանց հավասարության միջոցով։ Mais on doit aussi le montrer entre les hommes et les femmes. Vous avez occupé beaucoup de postes importants. Շատ կարևոր պաշտոններ եք զբաղեցրել, միշտ նորարարություններ եք արել։ Ինչ եք ուզում հասնել ձեր այսօրվա աշխատանքով։ Arriver avec votre mandat actuel. J'ai connu leur image comme projet. Je l'ai soutenu pour qu'il devienne une réalité. Նախ ես իմացել եմ Եվրիմաժը որպես ծրագիր, հետո քաջալերել եմ, որ այն կյանքի կոչվի։ Իմ ցանկությունն է, որ մենք կարողանանք շարունակել ընդլայնվել, ինչպես մենք դա արեցինք Կանադային ընդունելով մեր շարքերում։ Ուզում եմ, որ եվրոպական ֆիլմերը առաջին հորիզոնականում լինեն եւ միջազգային հանրությունը դրանց մասին իմանա։ Ցանկանում եմ նաեւ, որ մեր համակահաղակացիները հասկանան, միասին ապրելու գաղափարը հստակ է, որովհետեւ ինչպես նշեցի, կինոն ցույց է տալիս հասարակության։ Le cinéma montre la société et nous avons besoin pour construire une société. Իսկ մենք կարիք ունենք ստեղծելու մի հասարակություն, որտեղ միմյանց լավ են հասկանում։ Իհարկե, կուզենայի, որ ավելի մեծ բյուջե ունենայինք, որ կարողանայինք ավելի շատ ֆիլմեր ֆինանսավորել։ J'aimerais aussi bien sûr avoir un peu plus de budget pour que nous puissions soutenir plus de films. Կանադան Հայաստանից հետո դարձավ Եվրիմաժի առայժմ վերջին անդամը։ Այո, այդպես է։ Ո՞ր է գնում Եվրիմաժը, ո՞ր ուղությամբ։ Nous avons aussi aujourd'hui des représentants de l'Ukraine qui sont Ներկայացուցիչներ ունենք նաև Ուկրաինայից, որոնք ներկա էին մեր այս նստաշրջանին։ Իհարկե, շատ այլ երկրներ կան, որ հիմա թակում են մեր դուռը, քանի որ չնայած սա Եվրախորհրդի մասնավոր համաձայնագիր է, բայց փակ չէ եվրոպական երկրների համար։ Մենք ակնհայտորեն ունենք նաև Եվրիմաժին անդամակցող երկրների զգալի քանակ։ Սա մեր քննարկումների թեման է, ուզում ենք ընդլայնվել զգուշությամբ, բայց բերեմ Արգենտինայի օրինակը։
Այն եվրոպական ֆիլմերի մեծությամբ առաջին շուկան է Հարավային Ամերիկայում, և մենք այդ երկրի հետ ֆիլմարտադրության բազմաթիվ համատեղ օրինակներ ունենք։ Սա շանս է Եվրոպայի բոլոր կինոգործիչների համար։ Այդ դեպքում գուցե սա ոչ միայն Եվրոպայի, այլև համաշխարհային կինոինդուստրիայի համար է։ Oui, je pense, vous avez raison de dire. Այո, դուք իրավացի եք։ Օրինակ դա տեսնում ենք նաև Հայաստանի հարցում։ Մեզ 2 տարի առաջ է միացել։ Մենք շատ ուրախ էինք դրա համար, քանի որ Հայաստանը մի երկիր է, որն ունի կինեմատոգրաֆի երկարամյա ավանդույթներ։ Բոլորս գիտենք Սերգեյ Փարաջանովին, մենք նրան երկրպագում ու մեծարում ենք։ Ժամանակակից ուրիշ հայ ռեժիսորներ էլ կան։ Տեսնում ենք, որ երկիրն ունի անիմացիոն ֆիլմերի փառատոն, ֆիլմերի բավականին հարգի այլ փառատոն եւս, որոնք եվրոպական միջազգային մակարդակի են։ Sur le plan européen et sur le plan international, que Eurimage Եվրիմաժը կարող է տեսանելիություն ապահովել այստեղ արտադրված ֆիլմերին եւ հայ մասնագետներին թույլ տալ գործընկերներ գտնել անթամ բոլոր երկրներից։ Կարծում եմ, եվրոպական այս մոդելը իսկապես միջազգային է։ Européen est un modèle véritablement international. Alors d'après vous, quels sont les chances? Ձեր կարծիքով ինչպիսի շանսեր ունի կինեմատոգրաֆում փոքր շուկա ունեցող Հայաստանը, որպեսզի Եվրիմաժում հաջողի ու ֆինանսավորման համար հաստատված շատ ֆիլմեր ունենա? Alors, nous avons déjà des coproductions qui ont été où l'Arménie n'était pas majoritaire. Մենք արդեն համատեղ արտադրություններ ենք ունեցել, որտեղ Հայաստանը գերիշխող դերում չէր։ Դրա մասին կխոսենք Հայաստանի ազգային կինոկենտրոնի պատասխանատուների հետ, որոնք շատ ակտիվ են։ Նրանց ռազմավարության մեջ է մտնում մասնագետների կողքին լինել, առաջարկել ֆիլմեր, որոնք ընդունվելու ու հաստատվելու շանս կունենան։ Ընտրությունը կախված է բոլոր անդամների փոխգործակցությունից, մանրակրկիտ քննարկումներից։ Մեր ամբողջ կոմիտեն ընտրությամբ զբաղվում։ Այն շատ ժողովրդավար է, գործում է վստահության հիման վրա։ Հայաստանը միաժամանակ զգուշավոր է, բայց եւ հավակնոտ, ու նա իրավացի է։ L'Arménie est à la fois prudente mais en même temps ambitieuse et elle a raison. Որովհետև չափով չի որոշում, այլ որակով։ Կարծում եմ, որ Հայաստանում ֆիլմեր կնկարվեն, կլինի նաև այստեղ պրոդյուսերի, դիստրիբյուտորի մասնագիտությունները զարգացնելու կամք։ Կարծում եմ, այդ դեպքում հայկական ֆիլմերն ամենուր է կպտտվեն։ Հուսով ենք։ Այո, միանշանակ, ես շատ լավատես եմ Հայաստանի համար։ Եվրոպական մամուլում ձեր մասին գրում են, որ դուք աուդիովիզուալ ոլորտի ու կինեմատոգրաֆի փայլուն գիտակ եք։ Ըստ ձեզ, որոնք են այսօրվա կինոյի կարիքները։ Le cinéma d'aujourd'hui est confronté. Կինո խառնվել է թվային հարթակի զարգացման հետ։ Ֆիլմի պրոդյուսինգի նոր ձևերը, կայքերում ֆիլմերի հասանելիությունը երբեմն խանգարում է կինոսրահում դրանց ցուցադրությանը։ Այսօր կինոյի մարտահրավերն է շարունակել տարածվել հեղինակային իրավունքների պահպանման միջավայրում, որը թույլ կտա զարգանալ, գտնել ֆինանսավորում ու անհրաժեշտ եկամուտ ստանալ։ Եվրիմաժը թույլ է տալիս հայտնաբերել տաղանդներ, համատեղ արտադրել, բայց պիտի միավորենք նաև գիտելիքն ու դիստրիբյուցիան, որ դրական էֆեկտ ունենանք հատկապես աջակցության համար։ Եվ ո՞ն է ուժեղ կողմը։ Le point fort du cinéma d'aujourd'hui, je pense que Մենք հիմա նաև ոչի փոփոխման փուլում ենք։ Գուցե էսթետիկ կինեմատոգրաֆի անցման։ Ճաշակը զարգացել է։ Շատ վիդեոներ կան, կա YouTube-ը, շատ այլ միջոցներ կան կինո նայելու։ Վավերագրականն ավելի հավատարիմ է մնացել կինոին։ Կինոն խառնվել է այս աշխարհի ճկունությանը, արտացոլում է այսօրվա մարտահրավերները, աղետի ռիսկը, սեռային անհավասարությունը, գիտության զարգացումը, բայց կա նաև այն, ինչ կինոն միշտ թելադրել է։ Կային զգացմունքները, սեր, հուսահատություն, հիվանդություն, կինո շարունակում է մնալ մեր իսկ հայելին։ Le cinéma est toujours le miroir de nous-mêmes. Un des réalisateurs contemporains a dit que Ժամանակակից ռեժիսորներից մեկն ասել է, որ կինոն նման է սիրո, եթե լավ է, ուրեմն հրաշալի է, եթե լավ չէ, ապա վատ չէ ամեն դեպքում։ Ինչ փիլիսոփայությամբ է Եվրիմաժն ընտրում ֆիլմերի նախագծերը հիասքանչ արդյունք ունենալու համար։ Des films pour qu'on ait ensuite des résultats formidables. Եվրիմաժը հեղինակային կինոին է աջակցում։ Նախ եւ առաջ հնարավորություն ստեղծել, որ ֆիլմերը լինեն փառատոների ուշադրության կենտրոնում։ Ընտրությունը կախված է սցենարից, պատկերների որակից, լավ մոնտաժից, դերասանների կաստինգից։ Իսկ ի՞նչ ֆիլմ ու կա ֆիլմ, որ կարող եք անընդհատ նայել եւ չհոգնել։ Il y en a beaucoup.
parce que je les reprends. Դրանք շատ են։ Հաճախ նայում եմ Տարկովսկու ֆիլմերը։ Բերգմանի, Գոդարի, Փարաջանովի կինոշրջանն ինձ հետ է։ Միշտ վերադառնում եմ ժառանգություն դարձած ֆիլմերին, որպեսզի կարողանամ այսօրվա ֆիլմերը լավ գնահատել։ Նայում եմ, որ խոսեմ օրինակ ֆրանսիացի կինոռեժիսոր Կլեր Դենիի մասին, որին շատ եմ սիրում, եւ ուրիշներին։ Les approches changent, les regards Մոտեցումներն ու աշխարհայացքը փոխվում են։ Ինչ տիպի ֆիլմ է պետք, որ մեծ լսարան ձեռք բերի։ La première chose, je pense, c'est que nous avons besoin de choix. Առաջին բանը ընտրություն ունենալն է, քանի որ հանդիսատեսը միատար չէ։ Երբեմն որոշ ընտրություններ նրանց չեն գոհացնում, բայց մենք բավարարվում ենք նրանով, որ Եվրիմաժի ընտրած ֆիլմերը մեծ լսարան են ունենում, որովհետև այդ ֆիլմերը մեզ հետ են խոսում։ Այդ ֆիլմերը զգայուն են, փորձում են դիպչել հանդիսատեսին, նույնիսկ եթե մի քիչ սադրիչ են։ Այդ ֆիլմերը բացահայտում են անում տեսարանների, մարդկանց, իրավիճակների, սա է Եվրիմաժի կինոյի որակը, բացահայտող։ Découvrir. Vous avez parlé de découvrir. Խոսեցիք բացահայտումներից, երբ եք բացահայտել Փարաջանովին։ J'ai découvert Փարաջանով. Արդեն բավականին ժամանակ է, ինչ բացահայտել եմ Փարաջանովին։ Պաշտեցի նրա ֆիլմերի ուժը, զգայականությունն ու անհավանական պոետիկ զբոսանքը։ Ամեն դեպքում կուզեմ նորից ձեզ հարցնել. Կա մի ֆիլմ, որ երիտասարդներին խորհուրդ կտայիք անպայման դիտել, որ ինչ-որ բան սովորեն, սիրեն կյանքը։ Այսքան ֆիլմերի մեջ անարդար կլինի մեկը նշել։ Երեքը։ Alors, j'ai aimé The Square. Հավանել եմ The Square-ը, որ Կաննի ոսկե արմավենի ստացավ։ Շատ հետաքրքիր է։ Ավելի թարմ ֆիլմերից կասեմ Touch Me Not-ը, որը Բերլինի փառատոնին ոսկե արջ ստացավ, դեռ չեմ նայել, պիտի անպայման գնամ դիտելու։ Այն ռումինացի կին ռեժիսորի աշխատանքն է, ժյուրիի կազմում շատ բանավեճեր է առաջացրել։ Չգիտեմ, արդյոք հանդիսատեսային կհավանի, չեմ կարող ասել։ Մեր այս նիստի ընտրությանը մեջ էլ հետաքրքիրները կլինեն։ Merci beaucoup madame Trotman. Շնորհակալություն Տիկին Թրոթման։ Merci։ Օրակարգ հարցազրույցի հյուրը Կատրին Թրոթմանն էր։ Ցտեսություն։